Պարուհին, մենք Հյուսիսային դպրոցի 203 դասարանի սովորողներն ենք։ Եթերում Զնգլիկ ռադիոն է։ Եթերը ռոդարիական է։ Հորինելու ենք ինչ կլինի, եթե հարցեր։ Ինչ կլինի, եթե ծառերի տեղը շախմատի քարեր լինեն։ Ասնելուց կգան, կխաղան ծառի վրայից շախմատները։ Ինչ կլիներ, եթե բոլորի մտքերը նույնը լինեին։ Օրինակ, որ Եվան ֆլամինգո է մտածում նկարի, իսկ Մարիան էլ ա ուզում ֆլամինգո նկարի, իրար սյուրպրիզ անեին, իրար նվիրեին, սյուրպրիզ չէր լինի, կտխրեին։ Ինչ կլիներ, եթե ձմեռ պապի փոխարեն լիներ Գրինչը։ Բան, Գրինչը սաղ երեխեքի նվերները գողանալու էր հերթով, որ գնար տներները ու ման ներկալու այդ նվերները ու գողանար ամբողջը։ Բոլորը։ Ինչ կլիներ, եթե մարդկանց ոտերը լինեի ջրի շիշ։ Որ իրանց մոտ պուլպուլակ չլիներ, կնստեին նստարանին ու ոտերը կբարձրացնեին վերև ու կխմեին ջուրը։ Ինչ կլիներ, եթե մարդկանց ձեռքերի փոխարեն լիներ գունավոր մատիտներ։ Մարդիկ մատները կբարձրացնեին, թղթի վրան կնկարեին։ Ինչ կլիներ, եթե ավտոմեքենաների տեղը լիներ մարդիկ, մարդիկ նստեին մարդկանց վրա։ Թե պիտի մարդկանց ոտքերի տեղը ակեր լինեին, որ տանեին մարդկանց, որ մեջքերը չցավային ու ոտքերը չհոգնեին։ Ինչ կլիներ, եթե անձրևի փոխարեն բանաններ կային։ Եթե ամբողջ գետինը բանանաներ լինեին, սաղ կապիկները կգային հյուր ու այդ բանանաները բոլորով կուտեինք։